Բարև ձեզ, պարոն Բաբայան։ Բարև ձեզ։ Պարոն Բաբայան, ձեզ իրավունք թերթից Իլոնան է անհանգստացնում։ Ուրախ եմ Իլոնան ջան։ Պարոն Բաբայան, նախ խնդրում եմ անդրադառնալ ինչ իրավիճակ է, ինչ տրամադրություններ են այսօր Ստեփանակերտ քաղաքում, առհասարակ Արցախում։ Հաշվի առնելով իրողությունները։ Կա, ասենք, վերակենդանացման բաժանմունքում գտնվող մարդու ուծել է իր ձերքը, ոտքը, աչքը, խոցված է սիրտը, լյարդը, այդպիսի տրամադրություն է, բայց ողջ է։ Այդ տրամադրությունները և զգացմունքները մոտավորապես այդպիսի։ Պարոն Բաբայան, այսպես հայրենիք վերադարձողների թիվը գնալով շատանում է, թե ոչ, եւ առհասարակ հիմնականում ինչ խնդիրների առաջ են բախվում մեր արցախահայ հայրենակիցները։ Իհարկե վերադառնում են, սա վարկերպով երևում է նաև Ստեփանակերտում երեկոյան, հատկապես երբ որ տեսնում եք, որ լույսերը գրեթե բոլոր շենքերում կան, այսպես արվում են եւ այլն, բայց բնական է, որ պետք է շատ լուրջ, այսպես սոցիալ-տնտեսական ծրագրեր իրականացնել, որպեսզի այն մարդկանց, ովքեր կորցրել են իրենց տունը, տեղը, ինչ-որ ձևով կարողանան ուրեմն ինտեգրվել անորոշ հասարակությանը, եւ բնական է, որ մոտակա տարիներին սա լուրջ խնդիր է լինելու։ Սա է հիմնականում գումարած իհարկե քաղաքական խնդիրները, որտեղ մարդիկ մտածում են ապագայի մասին, ես դե ոչ միայն սոցիալ-կենցաղային հարցերը, այլ նաև ապագայի վերաբերյալ, ինչպես է լինելու, եւ այլն, ինչը բնական է, չէ՞, պատերազմից հետ պատերազմն այսպես հասարակությունների համար։ Այսինքն վիճակը կա եւ հույս, կա եւ սպասելիքներ, կա եւ այսպես անհանգստություն, այդ ամենը գումարված, ամեն մեկը իր հերթին, ուրեմն այդ գործոնները դրսևորվում են։ Պարոն Բաբայան, դուք նշեցիք քաղաքական նաև զարգացումներ են տեղի ունենում, այո, մենք տեսնում ենք, որ վերջին օրերին որոշակի վերադասավորումներ են տեղի ունենում, հա, այդ վերադասավորումների հետ կապված ձեր գնահատականը։ Ես չեմ ուզում այդ գնահատականը տալ, որովհետև սա դուք դիմեք այն ուժերին, ովքեր դա իրականացնում են, ովքեր ներգրաված են այդ վերադասավորումների մեջ, եթե փորձեք իրենցից ճշտել բոլոր այդ հրամայականները, որոշ ուժերի մոտ 180% մոտեցումների փոփոխությունը, այդ հրամասին իրենցից ճշտեք։ Շատ լավ։ Պարոն Բաբայան, պատերազմի ընթացքում, ինչպես նաև պատերազմից հետո շատ էին խոսակցությունները, որ Արցախում այդ ավերված տներից շատ են եղել թալան, գողություն, այ դրա մասին դուք որպես մշտապես եղել եք Արցախում, հա, ինչ գնահատական կտակ, ինչ պատկեր էր իրականում այդ օրերին, և ովքեր էին ըստ էության այդ, չգիտեմ, այդ չեմ էլ կարող անուն տալ։ Դե կարող եք ասել, տեղական թուրքերը, նոր լավ իմաստով, մեկ թուրք ազգի նկատմամբ, ընդհանրապես որևէ ազգի նկատմամբ չպետք է ապելությամբ լոծվել, ինչքան էլ դրանք տրանսպետությունները թշնամի չլինի, բայց սա ավելի վատ է, քան թե արտաքին թշնամի։ Եղել են բանտաներ կազմված Հայաստանի Հանրապետությունից և Արցախի Հանրապետության ուրուշ, այսպես ասած, թուրքերից, չափերթներում, ովքեր թալանում էին տները, որոնք մնացել, որոնք նակիշները դուրս են եկել, ովքեր գողանում էին մեքենաները, ովքեր թալանում էին ունեցվածքը։ Եվ սա այս ամենը ևս մեկ անգամ ցույց է տալիս, ինչպիսի բարոյական ճգնաժամի մեջ ենք մենք գտնվում, և հենց այս ճգնաժամը, որ բերել է նաև այսպիսի իրավիճակի և այսպիսի հետևանքների։ Պարոն Բաբայան, խոսվում է, որ հնարավոր է, որ Արցախում որպես երկրորդ պետական լեզու լինի ռուսաց լեզուն, դուք նման տեղեկատվության տիրապետում եք, թե ոչ, և առհասարակ որպես արցախցի կուզենայինք ձեր դիտարկումը, ձեր գնահատականը այդ համատեքստում։ Երեկոյան մասին խոսվում է, բայց դերևս իրավական որոշում քաղաքական կայացված չէ, և ընդհանրապես երբ որ մենք խոսում ենք լեզուների մասին, մենք պետք է հարենասիրությունն ու այսպես կեղծ և էժանագին նացիոնալիզմը տարբերենք մեկը մյուսից։ Մենք ընդհանրապես չուրքային ժողովուրդ ենք, ավելի շատ մարդ ապրում չուրքում կամ
ve կամ թե հայերենիքում, սա պարզ է։ Արցախ նույնպես փյուրքային, այսպես վայրից հայտնի, ավելի շատ արցախցիներ ապրում են դրսում, քան ներսում։ Արցախի ներկայիս նամանված ներկայիս արցախցիներ ներսում։ Հետևաբար երբ խոսում ենք լեզուների մասին, պետք է մոտենանք, ոչ թե կրկնում եմ այդ սննի թևական, ազգայնամոլական տեսակետից, այլ հայրենասիրական։ Ինչ է, վատ է, որ մարդիկ տարբեր լեզուն են իմանան։ Ամբողջ նախկին Լեռնային Ղարաբաղ ինքնավար մարզում երկու դպրոց էին առաջատար և միութենական բոլոր չափանիշներին համապատասխանում, որտեղ ուրեմն աշակերտները նույնիսկ առանց կողմնակի պարապմունքների ընդունում էին խորհրդային միության գրեթե բոլոր բուհերը։ Դա ռուսաստան երկու դպրոց է, մեկը համարտուղ երրորդ Ստեփանակերտի, մեկը երրորդ էլի Ստեփանակերտի։ Եվ սա եղել է այդպես, չմոռանաք, որ Եղիշե Չարենցը, Հովհաննես Թումանյանը, Դրոն, Արամ Մանուկյանը, Մարշալ Բաղրամյանը, Պատվիրան Իսակովը, Շիրազը, բոլորն էլ ունեին նաև ռուսական կրթություն։ Եվ ինչ են կարել մենք ինուսնականների սկզբին, պարզապես որոշում են ընդունել բոլոր դպրոցները ռուսական փակել, որտեղ ամենահսոր ուսուցչական կազմում էր, քանդել, ոչնչացրել, հարված հասցնել մատակարարել դիտասիրակությանը, փոխություն թողել լավագույն, այսպես ասած, ուսուցչական կազմը, լավ է դա։ Հետևաբար պետք է խելքով մտածենք, չէ՞, պետք է լինել և ռուսական դպրոցներ, և անգլիական թեկնող դպրոցներ, և գերմանական, և այլ։ Առավելևս, որ Ռուսաստանի հետ մենք եղբայրական երկիր ենք։ Եվ սա չպետք է մենք կարծենք որպես, այսպես էլի, ինքնիշխանության կուրս, կամ թատարակը, դա կուրս եղացնում է մեր պետականությունը։ Գնայք այս պայտումությամբ չկա որևէ քաղաքական և իրավական որոշում, որպեսզի ռուսաց լեզուն դառնա երկրորդ այսպես պետական լեզու, բայց այն, որ ռուսաց լեզուն պետք է առանձնահատուկ տեղ զբաղեցնի մեր երկրում, սա միանշանակ է, 3 միլիոն հայ ապրում Ռուսաստանի դաշնությունում, ի՞նչ լեզու են նա խոսում։ Պարոն Բաբայան, կուզենային անդրադառնալ նաև արտաքին, հա, խնդիրներին, բանակցությունների ձևաչափը ձեզ փոխվելու է, պարոն Բաբայան, Մինսկի խումբը մնալու է, թե դրա փոխարեն այլ ձևաչափը լինելու, կամ առհասարակ Թուրքիան կարող է նստել բանակցային սեղանի շուրջ, նման այսպես հեռանկար տեսնում եք։ Այո, բայց չի պատճառում, որ զուգահեռ ինչ-որ այլ ձևաչափեր ևս ձևավորվեն։ Քանի որ Ադրկովկասը կարևորագույն աշխարհակարգական տարածաշրջան է, չի պատճառում, որ այստեղ ստեղծվեն, ասենք, ռուս-թուրքական ինչ-որ երկխոսության մի հարթակ, ռուս-իրանական, ռուսաստան-իրան, Թուրքիա երկխոսության և այլ։ Բայց Մինսկի խումբը ինստումն է կմնա, նաև որովհետև սա ինչ-որ ձևով նաև միջազգային և համաեվրոպական կառույցել է։ Դրա համար այն կմնա, բայց չի բացան, որ զուգահեռ ձևավորվեն այլ հարթակներ ևս։ Ինչը մենք պետք է օգտագործենք, ուրեմն, և հասկանանք, որ այս զարգացումները արդեն են գլոբալ և տարածաշրջանային, այսպես աշխարհակահաղթական արտացոլումներ, և մենք պետք է այս իրականության հետ առերեսենք։ Պարոն Բաբայան, եւ վերջին հարցը, գաղտնիք չէ նաեւ այդ համատեքստում մտավախություններ կան, որ ստեղծված իրավիճակում Արցախը կարող է հանկարծ հայտնվել Ադրբեջանի կազմում, եւ մենք բոլորս էլ գիտենք, որ կան խոշոր գերտերություններ, ովքեր շահագրգռված են հենց այդ սցենարով իրավիճակի զարգացմանը։ Դուք նման մտավախություն ունեք, պարոն Բաբայան, եւ ինչ անել ստեղծված իրավիճակում, որպեսի այդ երազանքները չակերտավոր իրականություն չդառնան, որովհետև հայ ժողովուրդը արցախցին այլևս շատ բան է կորցրել, և հիմա ժամանակն է, այո, դուք շատ ճիշտ նշեցիք, մենք վիրավոր ենք, բայց պետք է մեջքները սուղենք և առաջ նայենք։ Իվան Աջանիս, ինչ եք դուք հասկանում Արցախ-Ադրբեջանի կազմում։ Ես ասեմ հետևյալը, ամեն ինչ կախված է մեզանից, ինչպիսի մենք երկիր ենք կառուցելու, ինչպիսի պետք է ինչ-որ տեղ դասեր քանենք այս ամենից։ Եթե մենք ճիշտ դասեր քանենք, մենք պետք է հասկանանք, որ եթե կան նույնիսկ ուժեր, որոնք կուզենային, որ Ադրբեջանի կազմում լինի,
Başkan da objektif ve lav hınaravuncu da tuçi da. İşte arasarak al motetsum elu. Yete mek çıkaruhanak, yete mek aynpes anek, vor ne irkire, çıkaruhanak zel pazatlık, korrupsiyayı, egoizmi, anznakan hagayni, işte geradaseluz, pek Azerbaycan'ın ele eli etmesi, hiç tarbiyonuz. Վտարդում եք Ադրբեջանի մասն, իսկ չլինելով քաղաքական առումով նրա մասը։ Այսինքն նոր քաղաքակրթության ենք մտնում, դարձում մաս։ Ես չեմ ուզում, որ մենք այդպեսի լինենք, որտեղ սա կործանում է լինելու մեր երկրի։ Այսինքն ամեն ինչ կախված է մեզանից, ինչպեսի մենք դասեր ենք քաղելու։ Դասեր չքաղենք, ոչ միայն Ադրբեջանի մասին, քե դառնալ վերանալու ենք քաղաքից համաշխարհային։ Շնորհակալ եմ ձեզանից, պարոն Բաբայան, ժամանակ հատկացնելու և մանրակրկիտ հարցերին պատասխանելու համար։ Շնորհակալություն ձեզ։ Ձեզ, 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 ձ